2015 թվականին պատգամավոր Էդմոն Մարությանն ազգային ժողովում հանդես եկավ օրենսդրական նախաձեռնությամբ, որով առաջարկում էր հայ ուհիների համար զինվորական ծառայությունը դարձնել պարտադիր։ Այն ժամանակ առաջարկը չընդունվեց, սակայն քննարկումները շարունակվում են մինչև այսօր։ Եթե պարտադիր հանգամանք կգրելու աղջիկների ծառայությունը, արդեն չգիտեմ, քայլային կարգով պետքա դա նկարագրվի ոնց է լինելու, քանի որ այդ խանոցը մենք դեռ չենք ունեցել։ Հաշվի առնելով ֆիզիկական նագրուսկաները, իրանք իրանց նորմաները կունենային ու իրանց նորմաների սահմաններում նույնպես կկարողանային նույնպես ծառայել։ Հայ կինը հայոց պատմության դժվարին և ճակատագրական պահերին անմասն չի մնացել մեր գոյապայքարից, ինչը վկայում է հայուհու քաջության և հերոսության մասին։ Բազմաթիվ հայուհիներ ֆիդայիների հետ կողք կողքի պայքարել են թշնամու դեմ, արհավիրքի ժամին դարձել են քաջ զինվորներ։ Ավարայրի ճակատամարտում Փապկասում տիկնանցից մինչև Արցախյան պատերազմում տղամարդկանց կողքին կռվող 600 կին զինվորներ, հայոց պատմության էջերին բազմաթիվ հերոս կանանց անուններ են գրվել։ Կարծում եմ ցանկության հետ կապված, եթե կան աղջիկներ, որ ցանկանում են ծառայել բանակում, հնարավորություն պետք է ստեղծվի, որ ծառայեն։ Եթե դուխով կանայք կլեն, լավ կլի։ Եթե վախկոտ աղջիկները լեն, իհարկե վատ կլի։ Իհարկե կան աղջիկներ, որ կարող են ծառայել, թող ծառայեն։ Պրինցիպիալնի լավ դուխով աղջիկը լի, 7-ը տղաժի։ Անշուշտ։ Կարծում հիմա էլ բոլորիս ընտանիքներում, եթե ծառայողներ կան, աղջիկները, չգիտեմ, իրենց ծառայողների հետ հավասար մտածում են, չգիտեմ, ինչ-որ բաներ ուղարկում են։ Ստասուի չի ստասուի, լավ է ստասուի, ոչ եմ անում, թող գնան։ Այսօր էլ ռազմական դպրոցներում բազմաթիվ աղջիկներ են սովորում, վստահ, որ իրենց կյանքն ուզում են կապել ռազմական գործի հետ։ Հայ աղջիկը մտի պատրաստված դեղնի ամուսնանա և երեխան բերի, քանի որ Հայաստանը մի շատ չիչը ժողովուրդը։ Երկրի կայունությունը ու ամրությունը գալիս է ընտանիքներից։ Ես ցանկանայի, որ կանայք միայն երեխաներ ունենային շատ։ Հայ աղջիկը մտի հին օրենքով ընտանիք կազմի, երեխանց դաստիրակի տեղը։ Ամենահայտնի երկիրը, որտեղ կանայք պարտադիր զինծառայության են անցնում, Իսրայելն է։ Այնտեղ պարտադիր զորակոչման ենթակա են 18-24 տարեկան բոլոր չամուսնացած երեխաներ չունեցող աղջիկները։ Նախկինում կանանց ծառայությունն Իսրայելի պաշտպանության բանակում ցախալում 22 ամիս էր։ Այժմ այն աստիճանաբար հավասարվել է տղամարդկանց պարտադիր ծառայության 3 տարի ժամկետին։ Հայ աղջիկներ առաջովարա շատ սիրուն աղջիկներ են, ծառայելը չէ, հային չի կարելի ծառայել։ Կարծում եմ ոչ, ընդհանրապես ինչքան քիչ մարդ ներգրաված լինի այդ գործընթացում, այնքան լավ, որտեղ դա ստիպված քայլ է, սենց ասեմ, հասարակության համար ռազմական գործերով զբաղվել է, գնալով պետք է աշխատենք հնարավորինս բնակչության քիչ մասը ներգրավենք այդ գործում։ Պարտադիր չէ, ցանկությունով։ Կանանց զինվորական ծառայությունը պարտադիր է նաև Թայվանում, Պերուում, Հյուսիսային Կորեայում։ Այստեղ կանանց զինվորական ծառայության պայմաններն ամենախիստն են։ Տղամարդիկ ծառայում են մինչև 10, իսկ կանայք 7 տարի։ Եվրոպական միակ երկիրն էլ, որտեղ զինվորական ծառայությունը կանանց համար պարտադիր է, Նորվեգիան է։ Իսկ կամավոր հիմունքներով կանայք կարող են ծառայել աշխարհի 35 երկրներում։ Հայոց բանակում էլ կամավոր հիմունքներով ծառայող կանանց թիվը փոքր չէ, նրանք հիմնականում ադմինիստրատիվ և բժշկական գործին են լծված, բայց մեր հարցված տղամարդիկ այդքան էլ կողմ չեն, որ կանայք զենքով ծառայեն հայրենիքին։ Նրանք նախընտրում են գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին տեսնել տանը, ընտանեկան շերեփաձեռքին։